զարգել է, որտեղ մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մետրում։ Նախորդ անգամ մենք Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի մասին զրուցել էինք վերլուծաբան Աննա Աբրամյանի հետ։ Վերլուծությունը իրապես հետաքրքիր էր եւ շատերին հետաքրքրեց այդ տեսակետները, որոնք ներկայացրեց Աննա Աբրամյանը։ Այսօր մենք խոսելու ենք ավելի շատ իհարկե նորից փոխկապակցված է Արցախի հետ, բայց ավելի շատ ներքաղաքական գործընթացների մասին։ Աննա ջան, բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ ժամանակելու համար, ձեր հետ վերլուծություններն իրապես հետաքրքիր են։ Ես կուզեի ձեզ հետ զրուցել ներքաղաքական օրակարգի շուրջ, այն ինչ որ դուք դրսից տեսնում եք եւ վերլուծում եք, դա է մեզ հետաքրքրում։ Ձեր կարծիքով արդյոք ընդդիմությանը հաջողվեց որոշակի խնդիրներ լուծել եւ ինչ որ իմաստով անհանգստություն պատճառել Նիկոլ Փաշինյանին, թե ընդհակառակը ընդդիմությունը իր գործողություններով ինչ որ իմաստով ամրացրեց Նիկոլ Փաշինյանի դիրքերը, խնդրեմ։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Ես գտնում եմ, որ ընդդիմությունը թուլացրեց Փաշինյանի դիրքերը, բայց Փաշինյանից ավելի լավ իր դիրքերը երևի ոչ ոք չէր թուլացնի։ Գտնում եմ, որ կատարված ցույցերի ոճը, ակցիաները եւ այլն իրոք թիրախները ճիշտ են կանխորոշել, սակայն երբ որ համեմատում ենք ինչ է արել սոյն իշխանությունը եւ տեսնում ենք, թե ինչպիսի քայլերի ընդդիմադիր ուժերը, մենք տեսնում ենք, որ այնտեղ կա անհամաչափություն։ Այսինքն ինձ մոտ օրինակ ստեղծվում է այն տպավորությունը, որ ընդդիմությունը կարծես թե գործում է պետությունում, որտեղ սահմանը չի հատել թշնամու զինվորը։ Ես դիտավորյալ չեմ օգտագործում հակառակորդ բառը։ Կարծես ամեն ինչ սահմանների շուրջ անվտանգ է եւ իրենք միայն այսպես իշխանության ինչ-ինչ խնդիրներ արծարծելիս տարաձայնություններ ունենալով գնում են ահա այսպիսի մեթոդների։ Ես գտնում եմ, որ իրենց ձեռնարկած միջոցառումները չեն համապատասխանում այս իշխանության իրագործած չարիքի ողջ մասշտաբին։ Տեսեք, ձեր այս տեսակետը ես օրս ես կիսում եմ այդ տեսակետը, նաև դրա մասին գրել էի, որ անտրամաբանական կլներ, օրինակ պատկերացնել, որ ցեղասպանության տարիներին հայ քաղաքական դաշտը, այսպես պահանջեր Թայլակ Փաշայի հրաժարականը։ Ի վերջո աղետի մասշտաբը շատ ավելի մեծ է, քան մենք կարող էինք պատկերացնել եւ իրապես դուք ճիշտ եք նկատում, որ ընդդիմության արածը կարծեք թե այսպես ստանդարտ իրավիճակից ելնելով ինչ-որ քայլեր են, բայց մենք ոչ ստանդարտ իրավիճակում եւ աղետի գործընթացների առաջ են կանգնել։ Հիմա տեսեք, եթե մենք տեսնում ենք ընդդիմության այդ քայլերը, արդեն եկավ այսպես նախատոնական կամ տոնական օրերը, երբ որ հասարակության լայն զանգվածը զբաղված է լինելու իր առօրյա այդպես կենցաղային հարցերով, արդյոք սա հնարավորություն չի տալու Նիկոլ Փաշինյանին առաջիկա 10-15 օրը օգտագործել կրկին թուլացնելու ընդդիմադիր դաշտը եւ հավանական համարում եք, որ Փաշինյանը կարողանա պայմանավորվածության գալ ընդդիմադիր որոշ շրջանակների հետ, որպեսզի պահպանի իր իշխանությունը։ Ամբողջովին կիսում եմ ձեր տեսակետը, որ ինչպես կարելի է Թալիաթին խնդրել, որ ինքը հրաժարական տա, ամենայն լրջությամբ եմ ասում, որովհետև այսօր առավոտյան մենք օրը սկսեցինք նախ ամբողջ գիշեր Հադրութի շրջակայքում կատարված իրադարձությունների մասին տարօրինակ ձևով լռող պաշտպանության նախարարության մթնոլորտով, տարօրինակ է լռությունը, ինչի ասենք թուրքական ռազմավարությունը անընդհատ ձեռքը զարկերակին պահել։ Տեսեք, թուրքերի մոտ կարծես թե ամանոր չկա, չէ՞։ Իրենք թշնամի շարունակում է իր գործողությունը, ինքը նախ այսպես փորձում է ջրերը, տեսնում է պատասխան չկա, առաջ է գալիս։ Առավոտյան այսօր այդ ուրեմն պաշտպանության նախարարության լռությանը հաջորդեց բավականին հոխորտացող ադրբեջանցի պաշտոնատար հայտարարություն, որ իրենց հաջորդ թիրախը Հայաստանն է, իրենք պետք է ապահովեն ինչ որ անվտանգության բուֆերային գոտի իրենց նոր Ադրբեջանի սահմանների շուրջ,
որը ենթադրում է 20-ից 30 կիլոմետր խորությամբ ներթափանցում Հայաստանի Հանրապետության տարածք։ Եվ իրենք ծրագրավորված առաջ են գնում, ես չեմ հասկանում այլ պետություն, կարևոր չի ընդ որում ընդդիմություն եք թե իշխանություն եք, կարևոր չի Նիկոլ Փաշինյանի պես վաճառված ու չգիտեմ ինչ կուսակցության ներկայացուցիչ ես թե ոչ, մենք ունենք փաստ, որ թշնամին ազատ իր դրոշը ձեռքին մտնում է սահման, անցնում է, հատում է սահմանը, մտնում է հայկական տարածք, այն նշաձողերով, որոնք այս իբրև թե վարչապետը բանավոր համաձայնությամբ պայմանավորվել է տալ թշնամի երկրին, այսինքն այդ տալու գործողությունը անգամ, այդ բանավոր համաձայնությունը անգամ ինքը ապօրինի է, ինքը կատարյալ, ինքը պետական դավաճանություն ուղղակի չգիտեմ ինչ աստիճանի, որը իրեն դարձնում է ամբողջովին ոչ լեգիտիմ։ Ընդդիմադիր դաշտը, եւ որ դուք ասում եք, որ կա հնարավորություն, ես այդպիսի հակումներ տեսնում եմ, որովհետեւ ընդդիմադիր դաշտի գործունեությունը այլ բան չի կարողանում ուշել, տեսեք, առնվազն 4 անգամ մենք ունեցանք հասարակական զայրույթի, ճիշտ զայրույթի արդար ցասումի ալիք, մարդիկ պատրաստ են, մինչև հիմա էլ պատրաստ են մտնել շենք եւ ձերբակալել տվյալ անհատին։ Եվ իրենք ունեն դրա բոլոր իրավունքները, իրենք ունեն ներկայումս ապստամբություն իրականացնելու բոլոր իրավունքները, նշածս թշնամու եւ այս երկրի ղեկավարի միջև ձեռքբերված համաձայնության հիման վրա։ Եվ ընդդիմությունը ինչ որ ձևով ընդդիմադիր առաջնորդները փոխարենը վերցնելու այդ խարույկը մարդկանց ղեկավարելու ճիշտ լուծմամբ առանց բռնի ուժի ենթարկելու եւ այլն իրականացնելու ինչ որ այսպես հանկարծ այսպես ամենա այդպիսի մղման այդ բախման կիզակետին ասում են եկեք գնանք հիմա տներով վաղը նորից կհավաքվենք այսինչ ժամին, հետո մյուս օրը նորից, հետո այն մյուս օրը մի հատ սուքի օր, հետո մյուս օրը դեկտեմբերի 7, հետո մյուս անգամ այսպես շարունակ իրենք վատնում են այս ներուժը, չգիտես ինչ ու արդարացնելով, որ կա ինչ որ այսպես քաղաքակրթական ռուբիկոն, որը չի կարելի հատել, որովհետև միջազգային հանրությունը չի ճանաչի նման իշխանության լեգիտիմությունը։ Ես այդպիսի նշաններ չեմ տեսնում, ես դրա հակառակ նշաններն եմ տեսնում, ես տեսնում եմ ապշանք, թե ինչպես կարելի է հանդուրժել նման իրավիճակը։ Այս ձևով կամա թե ակամա ընդդիմադիր դաշտը փաստորեն ծառայում է, ես ոչ թե ասել եմ Նիկոլ Փաշինյանի օրակարգին այստեղ, Բորիս ջան, ես ուրախ կլինեի, որ սա լիներ ինչ որ իմ քայլական, էքսպերիմենտալ, նեոլիբերալ կուսակցություն, մենք էլ փորձում ենք իրենց ինչ որ այսպես դարձի բերել հետներ աշխատել։ Ոչ, մենք գործ ունենք պանթուրքիստական ծրագրի իրագործման հետ։ Հիմա եթե դու ընդդիմություն ես, դու այս ձևով ես աշխատում, կամա թե ակամա, սա է այն ջրաղացը, որը քեզանից ստանում է համալրված ջուր։ Այդ դա է ինձ մտահոգում։ Քո խոսքը վկայող մի փաստ բերեմ, այս ադրբեջանցի պաշտոնյան, որ հայտարարել էր 20-30 կիլոմետրանոց անվտանգության գոտու մասին, ես հիշեցնեմ, կարծեմ ես հետևել եմ, քեզ դու դրա մասին խոսել ես, Սիրիայում նույն դրդապատճառով Թուրքիան մտավ եւ քրդական այդ հատվածները հայտարարելով, որ 30 կիլոմետրանոց անվտանգության գոտի պետքա կազմի, մտավ եւ վերցրեց քրդական հողերը Սիրիայի տարածքում։ Այնպես որ սա կարծեք թե նորից Թուրքիայից եկող պլան է, որը ցույց է տալիս Թուրքիայի ակաշվերես ամենի հետևում, կտրեմ։ Միանգամայն ճիշտ համադրություն է, կրկին Թուրքիան դա իրականացնում է իր բանթուրանական ծրագրի շրջանակներում եւ իրենց տակտիկան հետեւյալն է, նախ իրենք ստեղծում են սադրանք, ամբողջովին բեմադրում են սադրանք, սկզբում իրենք այդ քրդական քաղաքապետները, գյուղապետները, որոնք համաձայնում են Ռուսաստանի կողմի հետ, Բաշար Ասադի կառավարության կողմի հետ, Իրանի հետ, որ այո, մենք պատրաստ ենք զենքերը վայր դնելու եւ որևէ ռազմական գործողություններ թուրքերի դեմ չիրականացնելու, միմիայն ձեր միջնորդավորմամբ այսպես ասած, վայր են դնում զենքերը, հայտնվում են թուրք սադրիչներ, ուղղակի թուրքական բանակից կամ թուրքական իշխանություններին ենթակա ահաբեկչական խմբավորումներից, իգիլականներից, որոնք քրդական համազգեստով սադրանք են օգտագործում, շատ նման է երեկվա գիշերվա դեպքերին, ինչը որ կատարվեց մեր դեպքում եւ դրան հաջորդած հայտարարություններին։
Հետո Թուրքիայի իշխանությունները ասում են, ահա տեսեք, մեզ սադրեցին, մենք մեր անվտանգությունը ապահովելու համար այլ հնար չունենք, բացի ներխուժելու եւ անմիջապես նշում են 20-ից 30 կիլոմետր, նշում են Եփրատի արևելյան ափ, հետո արևելյան ափ են հասնում, գնում են արևմտյան ափ։ Ընդ որում սկզբում իրենք կենտրոնանում են ստրատեգիական կետերում, աշխարհագրորեն այնպիսի դիրքերում, այնպիսի դիրքերից են մտնում, որոնք իրենց հնարավորություն են տալիս թիրախավորելու այլ բնակավայրեր։ Այստեղ է, որ մենք տեսնում ենք, որ սա ոչ թե խաղաղասիրության ռազմավարություն է, այլ պատերազմական առաջընթացի, իրենք հետ չեն կանգնելու, ամեն կերպ քշեցին քուրդ ազգաբնակչությանը եւ ոչ միայն քուրդ, մյուսներին էլ հայերը, եզդիները, ալավիները, դուրզուները, հսկայական քանակության դուրզուների համայնք են իրենք վերացրել, արամեացիները, որ ավելի սակավաթիվ էին, նույն հայերը, որոնք փրկվելու համար անձնագրերի, անձաթղթերի խնդիրներ ունեն եւ այլն, փախուստի են դիմում, գնում են Քուրդիստան, սահմանը հատում են, Իրաքի Քուրդիստան են գնում։ Եվ ինչ, չդադարեց Թուրքիան, եւ հիմա իրենք շարունակում են, արդեն նոր արշավ են սկսել կրկին անցյալ գիշեր, այս անգամ արդեն Իրաքի Քուրդիստանի տարածքում, որտեղ իրենք գծում են իրենց պանթուրանական քարտեզը։ Ինքը խնդիր ունի 2023-ի Լոզանի համաձայնագիրը վերաբանակցման գործընթացի ենթարկելու միջազգային հանրության կողմից եւ իր 4 կողմում ստեղծում է աշխարհագրորեն դե ֆակտո այնպիսի պայմաններ, որոնք իր վերահսկողության տակ են, կամ դրանք փոխառության նպատակով կօգտագործի Լոզանի համաձայնագրի շուրջ բանակցելիս, այսինքն ես այս հողերը կտամ իրենց, դուք ամբողջական Թուրքիային մի կպեք, իսկ ամբողջական Թուրքիայի հանդեպ տարածքային մեծ հավակնություններ ունեն այն բոլոր երկրները, որտեղ Թուրքիան իրականացնում է այդ գործողությունները։ Մենք միշտ նշում ենք Հայաստանը, Հայաստանի ներսում ենք խոսում ենք Հայաստանից, Արցախից, բայց սա վերաբերում է բոլորին, Իրանին ներառյալ, Իրաքը ներառյալ, Սիրիան, Լիբանանը, Հունաստանը, Կիպրոսը, անգամ Լիբիա է հասել, բայց հիմա մենք խոսում ենք հստակ օրինաչափության մասին իրենց տակտիկայում, որ իրենք կանգ չեն առնելու, իրենք ասում են 30, մենք ավտոմատ պետք է հասկանանք 60, հասկանում եք, եւ այդ էր, որ Արցախյան պատերազմի առաջնորդները, ղեկավարները այս տրամաբանությունը հասկանալով Թուրքի հետ կռիվ պատերազմ մղելու գիտելիքների հաշվի առնելով իրենք այդ շրջանները այնպես էին ստեղծել որպես բուֆերային գոտի, միևնույն ժամանակ հայկական կողմը առաջ չգնալով մենք հավակնություն չենք ներկայացնում, մենք ասում ենք մեզ Արցախն է պետք եւ այս չեզոքության գոտի, մենք անվանում ենք չեզոքության գոտի։ Եվ ստատուսը ճանաչենք որպես անկախ հանրապետություն Արցախի, որպեսզի մենք այդ 7 շրջանների շուրջ ինչ բանակցություններ վարենք։ Հիմա այնպիսի կատաստրոֆայի աղետի մեջ ենք, որ հասկանում եք, ես երբ որ կարդում եմ, երբ որ դուք անգամ ինձ պատմում եք, որ մարդիկ տոնական տրամադրություն եւ այլն, ես փշակաղում եմ դրանից անկեղծ ասած, որովհետեւ լրող պաշտպանության նախարարության բավականին տարօրինակ վարքագիծ դրսևորող արտգործ նախարարության, տարօրինակ վարքագիծ դրսևորող ԱԱԾ-ի, ՀՔԾ-ի եւ այլնի պայմաններում մենք ունենք թալիաթական իշխանություն, պրոթուրքական, որոնց պանթուրանիզմի վեկտորը թույլ է տալիս, որ դա Հայաստանը գրավի։ Միգուցե դա ՆԱՏՕ-ի շրջանակներին ձեռնտու է, այսինքն միգուցե եթե թույլ տամ ինքս ինձ մտածելու, որ դե միգուցե մեր իշխանությունները կամ այսպես ասած առաջադեմ իրենց համարող հասարակությունը, որը 2.5 տարի առաջ գունավոր հեղափոխություն իրագործեց, մտածում է, որ այս ձևով իրենք դուրս են գալիս ռուսական ազդեցության ծիրից, մտնում են ՆԱՏՕ-ի, բայց գիտեք ՆԱՏՕ-ն էլ է ձևափոխվում եւ մենք ուղղակի թուրքական նախագիծ ենք դառնում եւ ՆԱՏՕ-ն քրդերի դեպքում ոչինչ չկարողացավ անել։ Ընդհակառակը ՆԱՏՕ-ն վճռորոշ դեր խաղաց այն հանգամանքում, որպեսզի Եվրոմիության քաղաքական որոշում կայացնողներին ասեր, որ Թուրքիայի ներխուժումը առնվազն 2 գործողություններով Սիրիա-Հյուսիս-Արևելք ունի իրավական հիմնավորում, հանձինս իրական անվտանգության սպառնալիքի։ Այդպիսին էր դրույթը։ Այդ իսկ պատճառով Ադրբեջանը այս ճանապարհով է ղեկավարվում։ Եվ նոր տարին իրենք օգտագործելու են։ Ես ցավով եմ ասում։ Ընդ որում, հարգելի Աննա, պետք է նկատել, կարծում դուք կհամաձայն եք, որ ի վերջո քրդերը որոշակի անվտանգության երաշխիքներ ստացան նորից ռուսների շնորհիվ։ Այսինքն Միացյալ Նահանգները դուրս եկան Սիրիայի քրդաբնակ հատվածներից, թողնելով
Թուրքիային իր գործողությունները իրականացնել եւ ի վերջո ռուսների հետ համաձայնության գալով իրենք որոշակի տարածքներ պահպանեցին։ Բայց դառնալով ընդդիմությանը եւ Հայաստանի ներքաղաքական իրավիճակին, եթե ընդդիմությունը շարունակելու է այսպես գործել, այս տրամաբանության մեջ գործել, ինչ սպասել եւ ձեր գնահատմամբ ինչ պետք է անի հանրության են հատվածը, որոնք իրապես հասկանում են ինչ է կատարվում Հայաստանի շուրջ եւ ինչ է կատարվելու Հայաստանի հետ։ Նախ անկախ նրանից թե ընդդիմադիր դաշտը ներկայացնող կուսակցությունների ղեկավարները ինչպիսի վարքագիծ են դրսևորում, այն ինչ որ դուք ասացիք միգուցե իրենք ինչ գործարքների փորձ են գնալ եւ այլն, այդ բոլոր կուսակցությունների հետևորդները, քաղաքացիները Հայաստանի Հանրապետության նախ եւ առաջ հայեր են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն, հետո կուսակցականներ։ Ես կցանկանայի տեսնել հասարակության այդ բոլոր այդ կուսակցությունների ակտիվ շերտերի ուղղակի ճնշում իրենց ղեկավարների վրա, որպեսզի նրանք գնան կոնկրետ վճռորոշ քայլերի, ունենան հստակ ծրագիր եւ այդ ծրագիրը իրականացնելու, կազմելու եւ իրականացնելու բոլոր նախանշանները իրենք ունեն։ Միևնույն ժամանակ իրենք պետք է հասկանան, որ դաշտում միայն իրենք չեն, եթե իրենք չեն կարողանալու առաջնորդել, կան ազգայնական ուժեր, ես խոսում եմ բացառապես այն ազգայնական ուժերի մասին, որոնք չեն հարում ոչ մի ահաբեկչական խմբի եւ չունեն որևէ օտար օրակարգի ծառայող գործակալներ իրենց շարքերում, կամ միգուցե կարող է գումարվել ինչ որ մի հախուռն խումբ, հատկապես ես նկատում եմ շատ մեծ զայրույթ Արցախյան պատերազմի տարբեր պատերազմների մասնակիցների շարքերում մարդիկ կան, որոնք վետերաններ են 3 պատերազմների էլ, որոնք ընդունակ են որ ինչ որ բան ձեռնարկել, այս անգործությունը ընդդիմության, որ աններելի է, ես գտնում եմ, որ դաշտում կարող է փոխարինվել հակառակ այս ազգայնական ուժերի բացառիկ ակտիվությամբ։ Ես չգիտեմ դա կիրականանա թե չէ, բայց այս վակուումը իրենք ստեղծելով ամենևին էլ հասարակության իսկապես ձեր ասացի պես մենք գործ չունենք իրենց հասարակ իրավիճակի հետ, իսկապես ֆորս մաժորային է իրավիճակը եւ գիտակից մարդիկ ունեն բոլոր իրավունքները, որպեսզի նախաձեռնեն այն, ինչ զլանում են իրականացնել ընդդիմության առաջնորդները։ Երբ մենք խոսում ենք այս իրավիճակի մասին, մենք տեսնում ենք նաև Նիկոլ Փաշինյանը փորձում է գնալ արտահայտ խորհրդարանական ընտրությունների, ամենայն դեպս այդպես հայտարարեց 2 օր առաջ, 3 կարծեք թե մի փոքր հետ կանգնեց իր այդ խոստումից կամ առաջարկից, ձեր գնահատմամբ մենք ինչ պատկեր կարող ենք ստանալ արտահայտ խորհրդարանական ընտրությունների դեպքում, աջակցության ինչպիսի տոկոսներ կարող է ունենալ Փաշինյանը եւ Ինքայլը։ Ես շատ կզարմանամ, որ ինքը առհասարակ ինչ որ տենց տոկոսայնություն ձեռք բերի, եթե այդ կարոշչական մեքենամ պանթուրանական թուրքական, ինքը շատ նման է ընդ որում իր գործելավոճով, շատ նման է թե Էրդողանին եւ թե Ալիևին, որովհետեւ բռնապետական բոլոր տակտիկաները բռնապետների դասագրքերից կտրամադրվեն իր ձեռքի տակ բրիտանական, թուրքական որոշակի ցանցերի կողմից ֆինանսավորման խնդիր էլ չի ունենա, ուղղակի մոտ հարց է առաջանում, թե այդ ժամանակ դեռևս Հայաստան գոյություն կունենա, թե ոչ։ Կանգ չի առնելու Թուրքիան։ Եթե մենք խոսում էինք Սիրիայի հետ խաղաղության պայմանագրից օրինակ Ադանայի համաձայնագիրը 98 թվականից եւ գործ ունենք տեխնոլոգիապես ոչ այնքան արագ շարժ արձանագրող աշխարհի մասին դեռևս 1998-ից 2008 թվականի առումով դրա համար 10 տարի պահանջվեց, որպեսզի Ասադը հասկանա ինչու պետք չի Թուրքիայի հետ խաղաղության գնալ եւ այլն, մեր դեպքում դա ավելի կարճ ժամանակ է պահանջում, որովհետեւ թե տարածքն է շատ ավելի փոքր լինելու, թե այսպես կոչված իշխանությունն է պրոթուրքական եւ թե կա այդ ժողովրդի սարսափելի այսպես զգոնության պակասը։ Այսինքն ես չեմ դադարում ամեն ինչ գեոքաղաքական տեսանկյունից դիտել, որովհետեւ մենք կարող է տարատեսակ ծրագրեր կատարենք, խոսենք, այսինչը այսքան ձայն կհավաքի, այնինչը այնքան, ինձ ամենաշատը մտահոգում է, որքան ձայն կհավաքի Թուրքիան Հայաստանում։
Եվ դա կանի սրով, թե հրով, թե բարեկամական, չգիտեմ, բարեկամական չէ, ճակերտա, որ ինչ որ Սիրիային արեց, ինչ որ Սիրիայի քրդերի հանդեպ կատարեց, Սիրիայի սուննիների հանդեպ կատարեց, դա մինչև 2023 թիվ ես գտնում եմ, որ մենք ունենանք, եթե նրան ընձեռվի այդ հնարավորությունը, ես գտնում եմ նրանք առհասարակ քաղաքական դաշտում չպետք է լինեն, եւ ինքը երբևէ չի կարողացել արձանագրել 25%-ից ավել։ Եվ նույնիսկ այս ընտրություններին, որ ինքը եկել է այդ էյֆորիայի գծի վրա, հիշենք, որ միայն քվեարկելու իրավունք ունեցողների 48%-ներ մասնակցել, որոնց 64.3%-ներ իրենց օգտին քվեարկել։ Հիմա իր падգամավորները չունեն այդպիսի հանրային աջակցություն։ Ինքը եւս հանրությունը նաեւ ունի որոշակի իմունիտետ իր խաղերի հանդեպ։ Եվ ես գտնում եմ, որ ցանկացած քաղաքական ուժ, որը իր հետ կգնա արտահերթի, նա ուղղակի քաղաքական մահապարտ է, դա կլինի իրենց առաջին ու վերջին, առաջինը չէ, իրենց վերջին արշավը կլինի։ Այսինքն ձեր գնահատմամբ ընդդիմադիր ուժերը չպետք է մասնակցեն Փաշինյանի կողմից կազմակերպվող արտահերթ ընտրություններին ընդհանրապես։ Դա իմ գնահատականը չի, դա կապիտուլյացիան այնպիսի գործընթաց է, դասական միջազգային իրավական նորմերով, որ ցանկացած երկիր կապիտուլյանտի հետ ցանկացած որակի համագործակցության դեպքում ուղղակի քայլող հրավիրատոմս է ցանկացած թշնամու, որպեսզի նա վարքյան առաջ հարձակվի։ Այսինքն ես չունեմ իմունիտետ, ես տկար եմ, հիվանդ բջիջները շատ են, եկեք ինձ սպանեք։ Դա ինքնասպանության առաջարկ հրավերք է բոլոր երկրներին, այսպես ու կապ չունի, գիտեք, Ռուսաստանի Դաշնությունը մեր բարին է կամենում կամ Իրանը եւ մյուսը, որովհետեւ կա հստակ գեոքաղաքական խաղերի սեղան եւ մենք այդ սեղանի շուրջ չենք լինի։ Իրենց հետ այսօր էլ ոչ ոք չի շփվում, չեն խոսում։ Իրենց երբ որ Մոսկվա են կանչում, իրենց կանչում ինչ որ բան ասելու, որ իրենք անեն։ Նույն Ալիևը եւ Էրդողանը Նիկոլին ասում են ինքը ինչ անի։ Ինքը երեք մեզ խոստանում էր Նախիջևանի ճանապարհով Ռուսաստան տանել։ Դա ծիծաղելի է ուղղակի։ Ինքը խոսում է այն լեզվով, ինչը որ Էրդողանը օրինակ առաջարկում է այսպես կոչված 6 երկրների տնտեսական համագործակցության հարթակ, որը ներգրավում է մի քանի ենթակառուցվածքների, ճանապարհային, ռեսուրսային եւ այլն, միասին օգտվելու այդ հարթակից, բայց այդպես չի լինելու։ Կարևոր չի Բայդենը կլինի իշխանության թե ոչ։ Իրենք պատրաստվում են պատերազմի Թուրքիան։ Եվ սա միայն այդպես փայլուն թուղթն է, որ ցույց են տալիս, որով մեր ազգաբնակչությանը հերթական անգամ ինչ որ թմբիրի են մատնում տարօրինակ։ Հետո գալիս եւ անում են այն, ինչ արեցին Արցախի հետ։ Եվ կանեն շատ ավելի արագ, քան այն, ինչ կատարվեց Արցախի հետ։ Շնորհակալ ենք Աննա ձեզ հետաքրքիր մեկնաբանությունների համար։ Մենք գոնե հուսանք այս անգամ ձեր վերլուծությունը այսպես չի իրականանա եւ մենք այդ պատերազմը, որը սպասվում է Թուրքիայի հետ տեղի չունենա, բայց այնուամենայնիվ հասկանալի է, որ ձեր մտահոգությունները հիմնված են փաստերի վրա եւ Արցախի մասով ձեր մտահոգությունները, որոնք իրականացան, ի վերջո մեզ ստիպում են զգուշանալ։ Տարին ավարտվում է եւ հաջորդ տարի ես հուսով եմ մենք կհանդիպենք դեռևս չփոխված իրողությունների պայմաններում եւ կքննարկենք արդեն նոր փոփոխությունները, որոնք պետք են։ Վերջում